Այն ինչ 40 տարի առաջ ձեր մտքին կար եւ այն ինչ հիմա է, չի կարող մեկը մեկին համապատասխանել, այդպես չէ։ Ես պետք է ասեմ, Թեքեյանի խոսքերով, տարբեր ես դու մեր երազածեն ավելի լավ։ Ավելի լավ է։ Ավելի լավ, որ դու տարբեր ես իմ պատկերացրածից, որովհետեւ 40 տարի առաջ ես ավելի մռայլ էի պատկերացնում Հայաստանը, ավելի շատ պայքար պետք է լիներ իմ պատկերացումով, ավելի դրամատիկ կլիներ ու փառք Աստծո, որ այդպես չէ։ Շատ հարցերում գերազանցրել է, կյանքը գերազանցում է իմ պատկերացումները ու ես դրա համար շատ ուրախ եմ։ Հիմա շատ են այդ խոսակցությունները եւ միշտ կային, որ դե ինչ վարիանտ չունենք չանկախանալու։ Մեկը խորհրդային միությունը փլվեց, ասենք Մոլդովան կամ չգիտեմ Ադրբեջանը չէին ուզում անկախանային, բայց անկախ իրենցից անկախացան։ Այսինքն դա նույն ճակատագիրն է, ինչ որ մերը, թե այնուամենայնիվ ինչ որ ջանքեր թափվեցին 91 թվականին։ Ջանքեր ավելի շուտ են թափվել, անընդհատ ջանք է թափվել։ Մենք կարծես թե դա լիֆտի օրինակով է, մեր մատը միշտ անկախության կոճակի վրա պահել ենք անընդհատ։ Տեսեք, եթե մենք օրինակներ բերենք, Ստալինյան 30-ական թվականների ռեպրեսիաների գլխավոր զոհերը հիմա ժամանակակից տերմինով ասեմ հայրենասերներն էին, տարբեր էին այն ժամանակվա նրանց մականունները, բաներ էին կպցնում նրանց, չարենցին կամ դաշնակ, տրոցկիստ, բայց հիմնականը դա պատրիոտիզմ, հա, հայրենիքն էր, ազատությունն էր, հայապահպանությունն էր, չարենցի համար ի՞նչն էր գլխավորը, հայապահպանությունը։ Դրանից հետո գալիս են զինվորականների շղթա մի մեծ, ասեն Խուդյակովը, հենց դրա համար նրա կենսագրությունը հիշեցին, որ Բաքվում նա ծառայել է հայկական բանակում, Բաքվի ժամանակներից, դա եղավ նրա զոհվելու պատճառը։ Մենք պատրաստ էինք անկախությանը, մենք դա հիշում էինք, մենք դա ուզում էինք։ Սովետական միությունը պարտավորվում էր ինքնա լուծավորվել 14 հանրապետություններին ազատություն պետք է տար 1990 թվականի նոյեմբերի 22-ին։ Ուրեմն այդ ինքնա լուծարումից մի քանի ամիս առաջ մենք արդեն մեզ անկախ էինք հրճակել, ինստինկտան չեկավ։ Հիմնական ձևավորված կարծիքն այն էր, որը ես կիսում էի, որ հեսա 1-2 տարուց Հայաստանը, անկախ Հայաստանը կդառնա Գերմանիայի կամ Ֆրանսիայի նման մի երկիր, թե տնտեսության առումով եւ թե քաղաքական ժողովրդավարության եւ մնացած առումներով։ Ես այդպիսի պատրանքներ ունեի եւ շատեր ունեին, բայց դա այդպես չեղավ։ Այդպես չեր էլ կարող լինել, որովհետեւ Հայաստանը 200 տարի կամ 600 տարի իմիջիոլոգիայի կիլիկայի հայկական պետությունը բացառիկ բան է, արևմտյան պետություն է։ Ինչի չեկավ, ինչի չբարձրացավ մեր լեռները, նրանց նավեր ինչի չէին բարձրանում մեր լեռները։ Այդ դա հակափաստարկ էր անկախության, ասում էին, որ 20 թվականին աշխարհը մեզ լքեց, իսկ ինչ գիտեք, որ 90 թվականին աշխարհը մեզ կպաշտպանի, եթե թուրքերը Արաքսը անցնեն։ Այ մենք վստահ էինք, որ մենք հավատում էինք քաղաքակրթությանը, հավատում էինք հումանիզմին, հավատում էինք արդարությանը։ Այդպես մեծ ոգևոր եւ մենք մեզ էինք հավատում։ Մենք մեր ուժերի վրա վստահ էինք։ Սովետական միությունից եթե մի բան մնացել է մեզ, լավ բան, դա մեր ինքնավստահությունն էր։ Մենք ինքնավստահ էինք։ Մենք 99%-ը, պարոն Աբրամյան, քվյար կողների 99%-ը ասել է ոչ սովետական միությանը։ Դու գիտե՞ք ինչ թվի, 99%, 10,000 հոգի ասել է այո սովետական միությանը։ Գիտեք որ ասել են ոչ անկախությանը 10,042 հոգի։ Ուրեմն այ հրաշքը դա է։ Ես ինչի՞ եմ այսպես պաթետիկ խոսում, ոգևորված խոսում։ Հիմա էլ մենք կարող ենք լուրջ քայլեր անել մեր անկախության օգտին, նոր ծրագրերի օգտին, լուրջ ծրագրերի օգտին մենք կարող ենք քայլ անել ու հաղթել։ Մենք հաղթեցինք